Արցախի ժողովրդի հավաքական հայրենադարձության եւ իրավունքների պաշտպանության նպատակով հանձնախումբ է ստեղծվել աշխատանքները կհամակարգի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Երակոում համաձայնություններում Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չկա։ Ռուսաստանի արտգործնախարարը Հայաստանին կրկին վերագրել է պարտավորություններ, որոնք Հայաստանը չի ստանձնել։ Պաշտոնական Բաքուն հակաֆրանսիական քաղաքականությամբ մինչև ուր է պատրաստ գնալ։ Առաջինը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի կեսօր։ Կեսօրից հետո ամփոփենք լրատվական օրվա մի քանի կարևոր իրադարձությունները։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով։ Եվ այսպես, նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը հայտնել է, որ համակարգելու է Արցախի հարցով միջազգային հանձնախմբի աշխատանքները։ Ըստ Օսկանյանի, այն ձևավորվել է Արցախի հիմնական քաղաքական ուժերի հետ համագործակցությամբ, զբաղվելու է Արցախի ժողովրդի հավաքական հայրենադարձության եւ այլ հիմնարար իրավունքների պաշտպանության հարցով։ Օսկանյանը հայտարարել է, որ համաձայնել է հանձնախմբի անդամների առաջարկությանը համակարգելու դրա աշխատանքները։ Առաջիկայում, երբ ամբողջանա հանձնախմբի կազմը, կհրապարակվեն մյուս անդամների անուններ, ինչպես նաև մանրամասներ անելիքների մասին։ Այս պահին հանձնախմբի գլխավոր խնդիրը լինելու է միջազգային երաշխիքներով Արցախի ժողովրդի հավաքական հայրենադարձության եւ իր հայրենիքում ապահով անվտանգ ու արժանապատիվ ապրելու իրավունքի պաշտպանությունը։ Ըստ նախկին արտգործնախարարի տարածաշրջանում տևական խաղաղության հաստատումն անհնար է, երբ այս ժողովրդի մի հատվածը բռնի տեղահանված է իր բնորանից, իսկ Հայաստանին պարտադրվում է ստորադաս խաղաղություն նոր կորուստների սպառնալիքով։ Նման կայունությունը չի կարող մշտական լինել։ Խնդրի միակ հավասարակշռված լուծումը, որը ներառում է Արցախի ժողովրդի իրավունքների վերականգնումը, կարող է բերել տևական ու կայուն խաղաղության։ Նախկին արտգործնախարարն ասում է, թե համակարգողի պարտականություն կամ առաքելություն ստանձնել է հանձնախմբի անդամների խնդրանքով, բայց պարզվում է այն ամբողջովին ձևավորված չէ։ Օսկանյանը պրոֆեսիոնալ դիվանագետ է, Լեռնային Ղարաբաղի խնդիրը գիտի հիմքից։ Հանձնախմբի անվանումը հուշում է, որ աշխատելու է միջազգային հարթակներում, կազմակերպություններում, կառույցների առանձին երկրների պատկան մարմինների, խորհրդարանական ուժերի վերլուծաբանական կենտրոնների անհատների հետ։ Վարդան Օսկանյանը գերազանց գիտի, որ կարգավորման բանակցային գործընթացում ոչ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները, ոչ միավորված ազգերի կազմակերպությունը, ոչ ԵԱԿ-ն, ոչ էլ որևէ երկիր Լեռնային Ղարաբաղի իշխանությունների լեգիտիմությունը չի ճանաչել։ Ստեփանակերտի հետ փաստացի շփումների համար հիմք է ծառայել Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհրդի նախարարների կոմիտեի 1992 թվականի մարտի 24-ի լրացուցիչ, ապա Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության Բուդապեշտի որոշումը, որով կարգավորման շահագրգիռ այնուհետև հակամարտության կողմ է ճանաչվել Լեռնային Ղարաբաղը հանձինս ընտրված ներկայացուցիչների։ Նախնական փուլում ընտրված ներկայացուցիչ էր Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի նախագահը, նախագահական կառավարման անցնելուց հետո նախագահը։ Մինսկի խմբի համանախագահները նրան են բանակցունակ գործընկեր ընդունել։ 2023 թվականի սեպտեմբերի 28-ին Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը ստորագրել է Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը լուծարելու հրամանագիր։ Ինչի այն իրենից ներկայացնում հայտնի չէ, չկա հրապարակված փաստաթուղթ, բայց ըստ էության նա իրեն զրկել է Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցչի մանդատից։ Եթե Արցախի ազգային ժողովը, ինչպես Օսկանյանի հայտարարությունը, հետ գրությամբ ծանոցում է լրատվամիջոցներից մեկը, միջազգային հանձնախումբ է ձևավորել օրենքի ուժով, ծագում է հարց. ով է ստորագրել եւ իրավական պարտադիր ուժով օշտել այդ ակտը։ Սամվել Շահրամանյանը։ Օսկանյանը երաշխիք ունի, որ միջազգային գործընկերները ճանաչելու են իր գլխավորած հանձնախմբի լիազորությունները, մանդատը, թե ստացվելու է Պողոս Նուբարփաշայի ազգային պատվիրակության պատմությունը։ Սա լրջագույն թերևս ճակատագրական նշանակության խնդիր է։ Տպավորություն է, որ Արցախի հարցով միջազգային հանձնախմբի ձևավորումը Լեռնային Ղարաբաղի հանրապետության պետականության լուծալման վավերացումն է։ Մինչդեռ կարծես այլ հնարավորություն կար։ Սամվել Շահրամանյանն առաջնային մանդատով օշտված չէ, նրան նախագահ է կարգել
ազգային ժողովը։ Նա էլ այս իրավահաջորդությամբ կարող է ընտրել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների եւ լիազորել Ադրբեջանի եւ միջազգային դերակատարների հետ բանակցություններ վարել հավաքական հայրենադարձության եւ այլ հիմնարար իրավունքների ճանաչման, հարգման ու իրացման մեխանիզմների շուրջ։ Այս դեպքում գուցե հնարավորություն բացվեր հաղորդակցվելու ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ։ Ի վերջո, ամենակարևորը քաղաքական ուժերը, որոնց հետ խորհրդատվությունները անցկացրել Վարդան Օսկանյանը, ինչ վարկանիշ ունեն։ Նրանք ընտրողների անունից լիազորված են նման որոշում ընդունել, թե ամեն ինչ արվում է, որ Արցախի լուծարումը վերջնական տեսքի բերվի եւ խնդիրն իջեցվի հասարակական կազմակերպության եւ հանձնախմբի իրավասության մակարդակի։ Ինքնալուծարվածի լուծարումը տեղի ունենում։ Նախկին արտգործնախարար Նիշ նախկին ղեկավար Ռոբերտ Քոչարյանի հետ մինչև օրս հոդաբաշխ պատասխան չի տվել Մեղրի հարցով պայմանավորվածությունների մասին։ Քոչարյանի օրոք արտգործնախարար աշխատած Քիվեստի ճարտարապետներից Վարդան Օսկանյանը դեռ սեպտեմբերի 7-ին էր ասել, թե Քիվեստում հայր Ալիևը Արցախը ճանաչել է Հայաստանի մաս։ Այսօր Արցախի շուրջ ստեղծված բանակցային իրավիճակը շատ նման է 2001 թվականին Քիվեստում Արցախի շուրջ ստեղծված բանակցային վիճակին։ Այնտեղ հայր Ալիևը ճանաչեց Արցախը լրիմի սահմաններով եւ Լաչինի բավական լայն կորիդորով Հայաստանի մաս։ Այդ նախատեսվող համաձայնագրում վստահորեն երկրորդ պարբերությունը նշում էր, որ Արցախը լրիմի սահմաններով եւ միջանցքով դրվում է Հայաստանի սուվերենությանը։ Դիմաց Ադրբեջանը ստանում էր 6 մետրանոց երկկողմանի ճանապարհ, որը կապի Ադրբեջանը Նախճեվանի հետ, էստակադայով, որը օգտագործվի Ադրբեջանի կողմից առանց միջամտության, դրվում էր նրանց սուվերեն օգտագործման համար, իսկ Արցախը լրիմի սահմաններով եւ կորիդորով դրվում էր Հայաստանի սուվերենության, այսինքն դառնում էր Հայաստանի մաս։ Իհարկե Ալիևը սա չկարողացավ իրականացնել, վերադարձավ Քիվեստի Բաքու, մեծ դիմադրության հանդիպեց եւ մի շատ բանտարկում կանչեց Միացյալ Նահանգների միջնորդին, դեսպան Գերի Քեբնոյին եւ ասեց, որ ինքը չկարողանա լուսանել, այսինքն իր խոստումից հետ կանգնեց։ Իհարկե այդ օրերին մենք էլ հենց Քիվեստում մի կողմից այո ուրախ էինք, որ բանակցությունը լավ են ընթանում, ավարտյունք է լինելու, բայց մյուս կողմից կասկադամիլը հինգ ամերիկացիք մի խոսք ունեն «too good to be true», այնքան լավ է, որ դժվար թե իրական լինի, եւ այդպես էլ եղավ, Ալիևի հետ կանգնեց իր խոստումից։ Հակառակ նրան, որ Ալիևը իրեն իրավունքեր վերաբահում տանել, ինքը իրեն բարոյական իրավունքեր տվել, համարում էր այդ երկրի ուրեմն հայրը, եւ իրեն թվաց, որ նա կարողանա դա անել, բայց հանդիպելով ուրեմն դիմադրության նա հրաժարվեց այդ խաղապարից։ Այսօր մենք ունենք հայլային իրավիճակ, Հայաստանը ունի մի ղեկավար, որը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս եւ բնդում է դրա վրա, դրա դիմաց ընդամենը ստանալու է, դեռևս բանակցում են, չեն կարողանում ստանալ արդեն Ադրբեջանի բնակիչ որպես հայերի իրավունքներն ու անվտանգության երաշխիքներ։ Ասել, որ Օսկանյանը ստում է, մեղմ կլինի։ Դեռ 2001 թվականին Օսկանյանը հայտարարում էր, թե օկուպացված տարածքները պետք է վերադարձնեն, իսկ ինքնավարության կարգավիճակ ստացող Լեռնային Ղարաբաղի հետ անխափան կապ լինի։ Խաղաղություն հասնել նշանակում է, որ մենք կարողանանք մի փաստաթուղթ ստորագրել, որը ընդունելի կլինի և Հայաստանի, և Ղարաբաղի, և Ադրբեջանի համար։ Մի փաստաթուղթ, որը բխում է քոնե մեր դեսանգյունից, Հայաստանի եւ Ղարաբաղի շահերից, հայ ժողովրդի շահերից, մենք հիմնական դրան ենք հետամուտ, իսկ լավատեսությունը գալիս է դրանից, որ Քիվեստում, երբ համանախագահները ամփոփեցին այդ հանդիպումը, ասացին, որ արդեն ունեն բավարար հիմք, որպեսզի կարողանան արդեն թղթի վրա դնել մի առաջարկություն եւ ներկայացնել կողմերին։ Ես կարծում եմ, որ այն փաստը, որ այսօր մենք հասել ենք միանգամից իրավիճակի,
Նախագահների երկարադեպ հանդիպումներից հետո, բայց հատկապես երկու Փարիզյան եւ Key West-ի մի շաբթվա հանդիպումից հետո, նման եզրակացությունը ես կարծում եմ, որ դա իսկապես մեծ հույս է ներշնչում։ Նույն հարցազրույցում դուք ասացիք, մենք չենք զբաղվում ինքնիշխան տարածքների առևտրով, այլ խոսում ենք Հայաստանի, Ղարաբաղի հետ եւ Ադրբեջանի, Նախիջևանի հետ անարգել կապ ունենալու մասին։ Խնդրում եմ բացատրել առաջինի, այսինքն առևտրի եւ երկրորդի անարգել կապի տարբերությունը։ Գիտեք, առաջինը նշանակում է, որ մենք տարածքներ ենք տալիս, որտեղ մի ժամանակ մեղրի փոխանակման խնդիրը շատ էր քննարկվում եւ ես կասեի նաեւ շահարկվում, որտեղ այն բահից, որ այդ հարցը բարձրացվեց, մենք մի անգամից ճխտեցինք նման բանի ոչ թե քոյությունը, բայց դրա նկատմամբ ինչ որ ոյևէ դրական թրսեւորում, մենք ասենք, որ նման առաջարկություն ինչ որ մի պահի, մի փուլում եղել է եւ մերժվել է, բարձապես որպեսզի այդ շահարկումը նորից չլինի, ես սուղակի ուզեցի ասել, որ այստեղ այս հարցի լուծման մեջ այնինչ որ այսօր քննարկվում է, չի ենթադրում ոյևէ տարածքների փոխանակում։ Դա է, որ ես նկատի ունեի ասելով ինքնիշխան տարածքների փոխանակում։ Իսկ ինչ վերաբերում է կապին, իհարկե, վերջովերջո մեզ համար առաջնային խնդիր է Ղարաբաղի հետ անխափան կապ ունենալը, եւ նաեւ մեզ համար կարեւոր է, որ այդ կապի կարգավիճակը լինի նույնը, այնինչ որ Ղարաբաղի կարգավիճակն է լինելու։ Այսինքն, մեր բարակային ոչ թե միայն անխափան, այլ նաեւ այնպիսի երաշխիքներ, որ ապահովի այդ կապի հավերժությունը։ Իսկ ամենակարևոր եւ հիմնարար երաշխիքը կարող է լինել այն, երբ մենք կարողանանք ձեռք ցկել այդ միջանցքի համար մի այնպիսի կարգավիճակ, որը կլինի նույնը, ինչ որ Լեռնային Ղարաբաղում։ Արդեն տարիներ անց 2017 թվականին նույն Հոսկանյանը փորձում էր հերքել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, որը պնդել էր, թե 2001 թվականին ամերիկյան Քուեստ քաղաքում Ղարաբաղյան կարգավորման բանակցություններում քննարկվել է մեղրի շրջանը Ադրբեջանի հետ փոխանակելու տարբերակը։ Խնդիրը թերևս այն է, որ Արցախյան հակամարտության բանակցային պատմության ընթացքում միջանցքային տրամաբանությունը մոտ 2 տասնամյակ առաջ դիտարկվել է հենց հակամարտության լայն փաթեթում, եւ թերևս մոլորություն է մտածել, որ Բաքուն հեշտությամբ հրաժարվելու է այն նախադեպից, որ նվիրել է Հեյդար Ալիևի հետ տարածքային փոխանակման, այսպես ասած, գաղափար քննարկած Ռոբերտ Քոչարյանը։ Տարիներ առաջ ԵՀԿ ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն սենսացիոն հայտարարություն արեց, ըստ որի 2 տասնամյակ առաջ Ռոբերտ Քոչարյանն ու Հեյդար Ալիևը քննարկել են տարածքների փոխանակման գաղափար, որ ներառվել է Արցախյան հակամարտության գործընթացում եւ որը ձևակերպվել են միջնորդները։ That would include in fact a very secure quarters for each side to use. Հիմնական ուրվագիծը, որ քննարկվել է, ենթադրում էր անվտանգ միջանցք յուրաքանչյուր կողմի համար։ Այդ գաղափարը ծագել է մինչև Key West-ի բանակցությունները։ Այն ծագել է նախագահ Ալիևի եւ Ռոբերտ Քոչարյանի զրույցներից։ Կարծում եմ, որ հենց դա է լավ օրինակ, որը ցույց է տալիս միջնորդի դերը։ Այդ երկու առաջնորդները փորձել են գտնել այն ճանապարհը, որով կարելի է լուծել խնդիրը։ Ինչ կլինի, եթե մենք փորձենք սա կամ սա։ Նրանք հանդես են եկել գաղափարով, որը ներկայացրել են Մինսկի խմբի համանախագահներին, եւ նրանք էլ հանձնել են դա թղթին։ Քաղաքական առաջնորդ կամ երկրի ղեկավար լինելը հզոր պաշտոն է, բայց բոլորովին չի նշանակում, որ նրանք նստում են ու պատրաստում համաձայնագրեր, որոնք պետք է համապատասխանեն բոլոր միջազգային սկզբունքներին։ Այնպես որ այդ կետում Key West-ում բոլորը զբաղված էին իրենց գործով, առաջնորդները փնտրում էին փողզիջումներ, որոնք կարող էին աշխատել, համանախագահներն էլ օգնում էին նրանց գաղափարները թղթին հանձնելու գործում եւ տեսնել, թե արդյոք դրանց շուրջ կարելի է համաձայնություն ձեռք բերել։ Սակայն մի քանի բան պատահեց, որ այս գործընթացը հանեց ունից։ Մեկ շատ նշանակալի բան, որ տեղի է ունեցել եւ ցավոք դրա ցակումը կապ չուներ խաղաղ գործընթացի հետ, դա Հայաստանի խորհրդարանում սպանություններն էին։ Կարծում եմ, որ դա խաթարեց հանրային վստահությունը։ Բացի այդ, մի քանի կարևոր անձինք, ովքեր կարևոր դեր խաղային լուծման իրականացման գործում, սպանվեցին։ Քավանոն հրաժարվել էր հայտնել մանրամասներ, ասելով, որ դրանով կարող է խանգարել խաղ գործընթացի վերականգնման հեռանկարին։ Այդ հանգամանքը առավելևս սրում է հարցը, թե ինչի մասին է խոսքը, ինչ փոխանակման։
Այստեղ խառանցքային մեկ այլ հարց է, այն թե այդ գաղափարը տեղ գտնելով QST տարբերակում ինչ դերև տեղ է ունեցել բանակցային գործընթացում, դրանից հետո այսպես կոչված Պրահյան գործընթացում, որ 2004 թվականին մեկնարկեց արդեն Իլհամ Ալիևի իշխանության գալուց հետո, կամ հետագայում մադրիդյան սկզբունքների մշակման եւ հրապարակման համատեքստում. Ամբողջ հարցն այն է, որ 44 օրյա պատերազմը ակնհայտորեն ոչ թե ինչ-որ միջանկյալ գործոն էր, որը գիծեքաշում նախապատերազմական եւ հետպատերազմական փուլերի միջև, այլ ըստ էության դե ֆակտո ռազմակայական իմաստով այդ փուլերի մի օղակ է որում Ադրբեջանը եւ Թուրքիան օգտվելով աշխարհակահաղական իրողություններից եւ իրենց ռազմակայական առավելությունից կարողացել եւ կարողանում են լուծել խնդիրներ, որոնք ներառված են եղել բանակցային գործընթացում տարբեր թղթերի կամ առաջարկների տեսքով։ Եվ այն, որ պատերազմը ոչ թե քաշված գիծ էր, այլ ընդամենը մի օղակ ըստ էության, ընդունում են նաեւ Մինսկի խմբի համանախագահները երեքն էլ, ինչի վկայություն է նրանց հայտարարությունները, որ խնդիրը լուծված չէ եւ պետք է համապարփակ կարգավորում։ Այսինքն նրանք ընդունում են, որ որոշ հարցեր այդուհանդերձ լուծված են, բայց լուծված չեն բոլոր հարցերը։ Իհարկե, այդքան էլ արդյունավետ չէ անընդհատ միշտ հետ գնալը, թեև շատ հաճախ առաջ գնալու համար իրավիճակը ուղղակի պահանջում է նայել հետ ու փորձել ստանալ հարցերի պատասխաններ, որոնք կօգնեն դիմակայուն լինել ապագայի համար։ Իսկ ինչ է ուզում սպառնալիքով ստանալ Ադրբեջանը։ Սեպտեմբերին խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանին Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանի հարցին Նիկոլ Փաշինյանը պատասխանել էր, թե Ադրբեջանն ուզում է ուժի սպառնալիքով ստանալ այն, ինչ պատգամավորի քաղաքական առաջնորդներն են խոստացել։ Ես արդեն ասացի, որ Ադրբեջանը ուզի սպառնալիքով ուզում ստանալ այն, ինչ որ դուք եք խոստացել։ Դուք չգիտեմ, ես եթե դուք կապ չունեք այդտեղ նստած մարդկանց հետ, ուրեմն դուք չեք խոստացել։ Գրիգորյան, Ադրբեջանը ուզում է մանուկ ստանալ այն, ինչ որ դուք 1999 թվականին պայմանավորվել եք, այդ է ուզում ստանալ։ Լրություն դանի ճան ուզում է ստանալ այն, ինչ որ դուք ավելի ուշ եք պայմանավորվել։ Ադրբեջան ուզում է ստանալ այն, երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարում էր, որ մենք համաձայնվել ենք դուրս գալ 7 շրջաններից, բայց ամեն անգամ Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում։ Այդ է ուզում ստանալ։ Միջազգային մեկուսացման մասին եք խոսում։ Այդ զենքը, որ Ադրբեջանը ձեռքա բերել, երբ է ձեռք բերել եւ որտեղից։ Այդ Ադրբեջանը եւ այդ նույն ընթացքում Հայաստանի Հանրապետությունը ինչքան զենքա ձեռք բերել։ Այո, ճիշտ եք ասում միջազգային մեկուսացման մասին։ Եվ այն փաստը, որ Ադրբեջանը 2000-ից 2017 թվականը, նրանից հետո էլ ձեռքա բերել տասնյակ միլիարդների զենք զինամթերք, այդ թվում մեր ռազմավարական դաշնակցից, ամենավառ վկայությունն այն բանի, որ մենք միջազգային մեկուսացման մեջ ենք եղել, այդ թվում մեր մերձավոր դաշնակիցների շրջանակում։ Բա որտեղից է ձեռք բերել այդ զենքը։ Բա ինչի Հայաստանի Հանրապետությունը չի կարողացել այդ զենքը ձեռք բերի։ Բա այդ հարցերը չեք տալիս, ինչ վերաբերվում է, ինչ եք խոստացել։ Ես ձեզ 100 անգամ ասել եմ, ես խոստացել եմ այն, ինչի մասին հրապարակային դուք կարող եք որպես իմ խոստում գտնել ինտերնետում։ Դրանից դուրս ես որևէ բան չեմ խոստացել։ Եվ Ալմատիի հռչակագիրը ընդունելը, Ալմատիի հռչակագիրը Հայաստանի անկախության մասին է, Հայաստանի պետականության մասին է։ Եվ պատահական չէ, որ այս վերջերս ձեր խմբակցությունից դուրս եկած մի պատգամավոր կասկածի տակ է դնում ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անկախության պիտանելիությունը։ Այդ է ձեր ամբողջ գաղափարախոսությունը։ Եվ էլի ասում եմ, խոստացել է Ադրբեջանը ուզում ստանալ այն, ինչ որ դուք կամ ձեր առաջնորդությունը, ու առաջնորդությամբ դուք այդտեղ նստած եք, խոստացել է, այդ է ուզում ստանալ։ Արձագանք, մի րոպե, ասեմ անունը։ Սկսած Մեղրի փոխանակման ծրագրից, սկսած շարունակած Ստամբուլի հռչակագրի ստորագրմամբ, եւ այլն եւ այդպես շարունակ, այդ է ուզում ստանալ։
Nikol Pashinyan-ը նաև նշել էր, թե Քիևում քննարկվել է Լեռնային Ղարաբաղի ինքնավարության կարգավիճակը Ադրբեջանի կազմում. Քիևի մասին Քոչարյանն ու Օսկանյանը աշխատում են առանձնապես չհիշել. Ստիպված հիշելուց էլ աղավաղում են իրականությունը. Փոխարենը Քոչարյանի թիմն ու նրա պատգամավոր դարձած որդին առիթը բաց չեն թողնում ցեխարկումներ անելու գործող իշխանությունների մասին. Քաղաք պայմանագիրն էլ նախկին ներկա դիսկուրսն օգտագործում է նախկինների արածը հիշեցնելու պատասխանատվությունն իր վրայից թոթափելու համար։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ արդար Հայաստան կուսակցության նախագահ փաստաբան Նորայր Նորիկյանի հետ, ում սիրով ողջունում եմ, պարոն Նորիկյան, շնորհակալ եմ որ մեզ մոտ եք հայերի համար։ Եվ թողարկման ընթացքում ես արդեն նշեցի, որ Արցախի ժողովրդի հավաքական հայրենադարձության եւ իրավունքների վերականգնման մասով ստեղծվում է հանձնախումբ եւ այն գլխավորելու է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը 2020 թվականից հետո հատկապես հիշում եք Օսկանյանը ակտիվություն է ցուցաբերում սոցիալական ցանցերում Facebook-յան աջով բարբերաբար անդրադառնում Ղարաբաղյան բանակցային process-ին ինչ որ դետալներ Երևան բերում, հիմա շատ կարևոր է, ինչ երաշխիք ունի Օսկանյանը, որ միջազգային գործընկերները ճանաչելու են այս նախաձեռնությունը եւ ինչպես հասկանում եմ հաղորդագրություններից, միջազգային կառույցների հետ պետք է գործակցեն այս խնդիրները լուծելու համար, բայց այստեղ պետք է նաեւ ամուր մանդատ եւ լիազորություն, արդյոք դա ունի համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Որ հարցը բավականին հետաքրքիր է եւ որոշակի շերտեր ունի, դա ակնհայտ է։ Ինձ համար նաեւ որոշակիորեն տպավորիչ այն հանգամանքը, որ Արցախահայության վերադարձի վերաբերյալ խոսում են տարբեր սեգմենտեր, հասարակության տարբեր շերտեր, ցավով պետք է արձանագրեմ, որ իմ ունեցած տեղեկություններով տարբեր, այսպես ասած, հակադիր օղակներ են զբաղվում, հենց բուն Արցախահայության շրջանում տարբեր միավորումներ փորձում են վերադարձի որոշակի ուղիներ որոնել փնտրել, բայց ձեր կողմից բարձրացված կոնկրետ խնդրի առումով կարող եմ ասել հետևյալը։ Նախ հայտնի չէ շրջանակը, ովքեր են միայն Վարդան Օսկանյանի անունն է դրված շրջանառության մեջ։ Շատ կարևոր է հասկանալ, թե այդ հանձնախումբը ինչ մանդատ է ունենալու, ինչ իրավասություններ է շրջանակտրում, ում կողմից է որոշակի լիազորություններ ունենալու, արդյոք իրենք իրավասություն ամբողջ Արցախահայության անունից հանդես գալու եւ իրականացնելու այնպիսի քայլեր, որոնք կընդհանրեն հենց իրենց հրճակած խնդրի իրագործմանը, ավելին ակնհայտ է, որ այս ձևաչափը զուտ հասարակական հիմունքներ է կրում, նա որևէ պետական, այսպես ասած, մարմնի հետ աղերս չունի կամ ճիշտ հակառակը լրիվ հակադիր, այսպես ասած, ճամբարում են, եւ պետք է հասկանալ, թե ինչպես դուք նշեցիք, միջազգային ինչ կառույցների կամ այդ որ միջազգային կառույցն է այսօր զբաղվում Արցախի հայրենադարձության խնդրով, որ մի հատ էլ այդ հանձնախումբը կարող է զբաղվել եւ պետք է զբաղվի։ Որ խնդիրը կա, որ իհարկե Արցախահայության հայրենադարձման ընդհանրապես Արցախի հակամարտությունը չի լուծվել, Արցախի խնդիրը դեռևս մնում է օդում կախված եւ նա ական է տարածաշրջանում պայթեստելու որ տարածաշրջանի խաղաղությունը, որովհետեւ Արտուրի, որքան էլ մենք հասկանանք ծանր իրավիճակում ենք հայտնվել, բայց Արցախի ներկայիս իրավիճակը եւ ամբողջական հայաթափումը իմ պատկերացած ամենաանարդար որոշումն է երբևէ, որը կարող էր հնարավոր էր նույնիսկ մղձավանջային ամենամղձավանջային երազում պատկերացնել, բայց հիմա մենք հայտնվել ենք այս իրավիճակում եւ բնականաբար մենք պետք է արձանագրենք, որ կոնֆլիկտը չի լուծվել, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները չեն կարգավորվել, չկա միջազգային կոնսենսուս, աշխարհակահական կենտրոնները իզոլու չեն այս հարցի շուրջ հանգելու կոնսենսուսի, խաղաղությունը խաղաղության մասին որքան շատ խոսում ենք, այնքան այն չի մոտենում, այսինքն ստեղծված իրավիճակը իրոք հեղեղուկ է, եւ այո, այսպիսի նախաձեռնություններ ես չեմ բացառում, որ կլինեն, բայց արդյոք դրանք կնպաստեն խնդրի լուծմանը, շատ մեծ թերահավատություն ունեմ։ Պարոն Նորիկյան, տեսեք, եթե Օսկանյանին այս նախաձեռնությամբ կամ մանդատով օրինակ օշտել է Արցախի վերջին նախագահը Սամվել Շահրամանյանը, նրան հասարակությունը, Արցախահայությունը չի ընտրել, նրան ընտրել է ազգային ժողովը։
Հետևաբար, եթե Շահրամանյանն է, օրինակ, պատկերացնենք, հա, այս մանդատով, ես պարզապես ասում, տեսականորեն պատկերացնենք, Շահրամանյանն է օժտել, ապա այս դեպքում Վարդան Օսկանյանը մեխանիկորեն չի դառնում Արցախի Հանրապետությունը լուծարողներից մեկը, հրամանագիր է ստորագրել Շահրամանյանը։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, ընդհանրորեն գիտեք ինչ, հիշում եք Վարդան Օսկանյանի մասով առաջին նախագահ ասել, որ նա փորձագիտական մակարդակով Արցախի խնդիրի էությանը ծանող 6 անձանցից մեկն է, եթե չեմ սխալվում, Օսկանյանի անունը կար դրա մեջ, եթե չկա, ամեն այնդեպս մարդ, ով 10 տարի ղեկավարել է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, ով խորքային առումով ծանոթ է այդ խնդրեությանը, բայց միաժամանակ մարդ, ով ուներ պատմական հնարավորություն իր ժամանակին ազդելու կամ որոշակի լուծելու այդ կոնֆլիկտը, ոչ միայն չլուծեցին, այլև որպես բեռ փոխանցեցին հաջորդներին, որոնք էլ այսպիսի կրախի առաջ կանգնեցեցին ամբողջ մեր այս գործընթացը։ Ակնհայտ է, այս առումով ես չգիտեմ որքանով է ձեր ասածը համապատասխանում իրականությանը, բայց եթե այդպես է, ուրեմն գիտեք ինչ, մենք գործ ունենք քաղաքական սպեկուլյացիայի հետ, շատ պարզ տրամաբանության, որ փորձ է արվում պղտոր ջրում ձուկ բռնել և փորձել հասնել ինչ-ինչ խնդիրների լուծմանը։ Ես միակ անգամ ևս կարկնեմ, որ բավական է Արցախի խնդիրը որպես պատրվակ օգտագործել Հայաստանում իշխանությունը զավթելու կամ Հայաստանում իշխանությունը ուզուրպացնելու համար։ Լավ, ճի սխալ, մենք պետք է գիտակցենք մի բան։ Հայաստանում իշխանության խնդիրը պետք է լուծվի ընտրությունների միջոցով ժողովրդի կողմից եւ ժողովրդի վստահությունը ստացած քաղաքական իշխանության կողմից։ Եվ հիմա հետո այս ողբերգության ֆոնին կրկին Արցախի խնդիրը եւ Արցախահայության իսկապես ողբերգական դժվարին իրավիճակը օգտագործել ինչ որ քաղաքական դիվիդենդներ կամ քաղաքական նպատակներ իրագործելու համար, կարծում եմ առնվազն անբարոյականություն է։ Այս միգուցե այս նմանատիպ սկզբունքներ որդեգրած ուժերն են հենց այս նախաձեռնության հիմքում։ Չեմ բացառում, չեմ բացառում, բայց հենց ստեղ է, որ մեր հասարակությունը ինքը պետք է համարժեք արձագանք տա, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանության խնդիրը լուծվելու է ժողովրդի պատկերացումների համատեքստում։ Եվ եթե կլինեն ուժեր անկախ դիրքավորումներից, որոնք կփորձեն Արցախի խնդիրը պատրվակ դարձնել իշխանության գալու, սա դարձի շրջան է, այսինքն մենք հայտնվել ենք մի պատմական փակուղում, որտեղ չենք կարողանում դուրս գալ ցիկլից, այս փակուղային ցիկլից, բայց որ կոնֆլիկտը չի լուծվել, բայց որ հակամարտությունը չի կարգավորվել, բայց որ Հայաստանը չի ստացել ոչինչ, դա ակնհայտ է։ Եվ շատ կարևոր է այստեղ, թե այն ուժերը, որոնց հետ Վարդան Օսկանյանը օրինակ խորհրդակցություններ է անցկացրել եւ ի վերջո հանգել այդ հանձնախումբը, հա, ղեկավարելու։ Եթե մենք ասոցացվում ենք, որ Վարդան Օսկանյանը ասում ենք, կողքնել հասկանում ենք Ռոբերտ Քոչյանը, միանշանակ զույգը պատմական շատ կարևոր դերակատարություն է ունեցել 98 թվականից հետո ընկած ժամանակահատվածում։ Այդ խմբերը արդյոք վարկանիշ ունեն ժողովրդի կողմից ընդունված են, կարծես այս հարցը փորձում են նսեմացնել, իջեցնել հասարակական ինչ-որ կառույցների կամ խմբերի լուծելիքին, հա, լավ ասեցիք, իրենք վարկանիշ չունեն, խնդիրը դրամայից չի, իրենք քաղաքական ազդեցություն չունեն, բայց իրենք շատ ուրիշ վտանգավոր խնդիր են կատարում, իրենք թույլ չեն տալիս իրենց գոյությամբ, որպեսզի ձևավորվի իրական քաղաքական այլընտրանք։ Եվ սա շատ հրաշալիորեն օգտագործվում է իշխանության կողմից, խաղարկվում են նրանց էժան կամ ոչ ազդեցիկ քաղաքական հեղինակության իրողությունը, հնարավորություն չտալով դաշտում ձևավորել իրապես քաղաքական այլընտրանք։ Եվ սա երկուստեք իշխանության եւ այդ սեգմենտների համար փոխշաբուտ իրավիճակ է ստեղծում։ Այս խնդիրը իրենք շատ հրաշալիորեն լուծում են, բայց դու շատ կարևոր նյուանսի վրա մեր ուշադրությունը հանրության հրավիրեցիք, որ այո, հենց այս հանձնախմբերը չէ, որ կարողանալու են լուծել խնդիրը Արցախահայության վերադարձի։ Սա չափից դուրս նախ քաղաքական խնդիր է եւ Հայաստանի հնարավորություններից դուրս խնդիր է, միայն Հայաստանի պատկերացումներով չի, որ հնարավոր է լուծել Արցախի խնդիրը, եկեք
ազնվորեն խոստովանենք, մենք շատ համեստ հնարավորություններ ունենք։ Ավելին պետք է ընդգծենք, որ միայն Ադրբեջանի հնարավորություններով էլ պայմանավորված չի այս խնդրի համապարփակ լուծումը։ Այստեղ աշխարհակահական շահեր են բախվում և ես ֆոնի վրա ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա եւ չգիտես ինչու փորձագիտական դաշտում այս խնդիրը կարծես թե չի բերվել առաջին պլան, ոչ ոք չի խոսում թե Արցախայության վերջնական հայաթափումից հետո ինչ են անում Արցախում ռուսական խաղապահ առաքելությունը, որ միատել գրեթե ամենօրյա ռեժիմով ինչ որ տեղեկանքներ են հրապարակում։ Դե ռուսական կողմը ասում է պատրաստական սպասում են, մինչև Արցախահայերը կվերադառնան։ Ահա, հետևաբար այստեղ պետք է հասկանալ, որ խաղը ավարտված չէ։ Եթե խաղը ավարտված չէ, Հայաստանը կարող է ներքաշվել ավելի գլոբալ խաղի մեջ։ Եթե Հայաստանը ներքաշվում է գլոբալ խաղի մեջ, դա նշանակում է տարածաշրջանում որակապես նոր անվտանգային ճարտարապետությունը ձևավորված չէ, եւ մենք կամա թե ակամա մասնակից ենք լինելու այդ անվտանգային ճարտարապետության ձևավորմանը, եւ մենք չենք կարող խուսափել, ստացվում է այդ ձևավորման գործընթացը, որտեղ մենք նույն տարածաշրջանի մաս ենք, բաղկացուցիչ մաս ենք կազմում։ Եթե մենք փախնում ենք խնդրի, դա չի նշանակում, որ այդ խնդիրը չկա։ Եկեք անկեղծ ասենք, մենք Հայաստանը չի կարող ասել, ես Ղարաբաղի խնդրի հետ, Արցախի խնդրի հետ գործ չունեմ։ Հասկանում եք, օբյեկտիվորեն պատմական դարբեր, որովհետև Արցախի ճակատագիրը ուղղակիորեն եւ բազմաթիվ թելերով կախված է Հայաստանի պետականության հետ, Հայաստանի գոյության հետ, Հայաստանի գոյութենական հեռանկարի հետ։ Այսինքն մենք չենք կարող պարզապես աշխատող անել, թե ինչ է կատարվում այդ ուրեմն խնդրի հետ։ Հետևաբար շատ լավ կլինի, որ Հայաստանի քաղաքական վերնախավը ինքը ձեռնարկի, ձևակերպի այդ օրակարգում իր անելիքները, ինքը մասնակից դառնա տարածաշրջանի նոր անվտանգային ճարտարապետության ձևավորմանը, որտեղ հակառակ պարագայում միայն ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառել Արցախը ու փորձել հնարավոր միջոցներ ձեռնարկել, ձեռքերը լվանալու հետ քաշվելու փորձել պարփակվել 29,846 կիլոմետրի շրջանակներում ինքնիշխանություն ասված այդ արժեհամակարգի մեջ, հա, շատ լավ գաղափար է ինքնիշխանությունը, բայց դու հայտնվել ես այնպիսի պատմական էպոխայում, որ դու չես կարող, այսպես ասած, խուսափել Արցախի ճակատագրի վերջնական կարգավորման այդ գործընթացից։ Հետևաբար, եթե մենք չենք կարող, շատ ճիշտ կլինի ուրեմն աշխարհակահական կենտրոնների հետ աշխատել։ Հիմա կարծեք թե որևէ ձևաչափ չկա, բոլոր ձևաչափերը փշրվեցին, Միշելի, Վաշինգտոնյան, Կրեմլյան, այսինքն այսպես կարող է ասել, հիմա այսպես ասած հարաբերական պաուզա է, եւ կարծեք թե կողմերը տեղափոխվել են երկկողմ ձևաչափով հարաբերությունների հստակեցման, բայց ինչպես տեսնում եք, ինչպես Փաշինյանն է խոստովանում, ինչպես Ալևի վերջի սադրիչ մամուլի ասուլիսը, կողմերը որքան խոսում են խաղաղությունից, այնքան հեռանում են խաղաղությունից։ Հետաբար այս առումով մենք իսկապես պետք է ինքնախաբեության այս ցիկլից դուրս գանք, արձանագրենք, որ այս կոնֆլիկտը չի ավարտվել։ Վատ է, որ չի ավարտվել։ Վատ է, որ այսպես ուրեմն հանգրվանի ենք հասել, բայց եկեք ընդունենք, որ չի ավարտվել։ Դուք խոսում եք անվտանգային ճարտարապետության փոփոխման մասին, եւ կարելի ասել հատկապես վերջին տարիներին այդ ճարտարապետության ձևավորման ճանապարհով ենք գնում։ Այս ընթացքում, տեսեք, 2023-ի ավարտին խոսվում էր խաղաղության պայմանագրի ստորագրման մասին, 2023-ն ավարտվեց, տոներից անմիջապես հետո էին նշում խաղաղության պայմանագրի ստորագրում, հիմա էլ տարածաշրջանային և միջազգային շատ վերլուծաբաններ, քաղաքագետներ կանխատեսումներ են անում, որ հանդարտ կամ անորոշ մշուշոտ այդ իրավիճակը դեռ կշարունակվի մինչև փետրվարի 7-ը, հաստատ այդպես կլինի Ադրբեջանում արտահերթ նախագահական ընտրություններով պայմանավորված, դրանից հետո էլ հստակ կանխատեսում չեն կարող անել, թե ինչ կլինի ռուս-ուկրաինական ճակատում, մերձավոր արևելքում։
տեսեք, շատ բարդ է, բայց ասեմ ձեզ, ես նաև դուք նշեցիք միայն Ադրբեջանի նախագահական ընտրությունները, բայց դրան հաջորդում Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոխորհրդարան, այո, այսինքն ամբողջ տարին գրեթե ընտրական ցիկլի մեջ է եւ դատելով նաև Հայաստանի քաղաքական դաշտում վերջին շրջանում մեր հնարավոր արդեն խորհրդարանական ընտրությունների մասին բարձրաձայնումները, ես չեմ էլ բացառում, որ Հայաստանում էլ կարող են այդպիսի զարգացումներ տեղի ունենալ, բայց խնդիրը հետեւյալն է. Եթե մենք գնահատում ենք Փաշինյանի եւ Ալիևի հայտարարությունների բովանդակությունը, մենք տեսնում ենք, որ այդպես են խաղաղություն պայմանագիր կնքում։ Ես կողմերը պատրաստ են, հասել են այդ ընդհանրությանը, այդ ընդհանուր ընկալմանը, խաղաղության վերաբերյալ նույն պատկերացումները ունեն Բաքուն եւ Երևանը։ Մե վերջին զարգացումներն ապացուցում են, որ ոչ։ Հետաբար ի՞նչ խաղաղության մասն է խոսքը, բայց այստեղ դուք շատ կարևոր միտք արտահայտեցիք, եթե չեմ սխալվում, ես հենց այսօր ծանոթացա, որ ՆԱՏՕ-ի խորհրդի նախագահը հայտարարել է, որ իրենք պատրաստվում են, պետք է պատրաստվել պատերազմի Ռուսաստանի դեմ։ Սա նշանակում է, որ Ռուսաստան հավաքական արևմուտք բախում է, մտնում է, այո, նոր փուլ է թևակողում, այսինքն այս պահին հանգել հետևության, որ աշխարհական այդ բախումը մարմամբ փուլում է, իհարկե սուտ կլինի, բայց այս համընդհանուր ֆոնի վրա մեր զգայուն տարածաշրջանում հուսալ, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում բեկում տեղի կունենա ու կողմերը կգան լիարժեք եւ իրական խաղաղության, կներեք, ես շատ թերահավատ եմ։ Պետ քարտուղարությունն է շարունակում է ավանդական ճեպազրույցներում նշել, որ ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի պատրաստակամությունը դեպի խաղաղության գնալու համար։ Գիտեք, նորից եմ կրկնում, փաստաթղթային առումով չկա որևէ, այսինքն այնպիսի ձևակերպումներ, որոնք ընդունելի են երկու կողմերի համար, ինչ որ սկզբունքների մասին, համաձայնությունների մասին հայտարարություններով հետընթաց է գրանցվել։ Այո, հետընթաց է գրանցվել, այսինքն հիմա շատ պարզ հարց է առաջանում, այդ ո՞ր փաստաթուղթը պետք է ստորագրի Փաշինյանը, կամ ո՞ր փաստաթուղթը պետք է ստորագրի Ալիևը, եւ ավելին, Ալիևի խոսույթում այսպիսի շեշտադրումներ կան, որ իրենց ոչ մի երաշխավոր պետ չէ, որ Հայաստանն ու Ադրբեջանը ունակ են միասին կնքելու խաղաղության պայմանագիր, կամ երաշխավոր կլինի արդեն Ադրբեջանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանը։ Այո, հետաբար այս առումով պետք է հասկանալ Ադրբեջանի ընկալումները եւ Հայաստանի ընկալումները խիստ հակոտնյա են, եւ ես իսկապես չեմ տեսնում, բայց հնարավոր է մի 10-20 օր, մի ամիս, երկու ամիս հետո ինչ-որսի բեկումային շրջադարձ է տեղ ունենան, որ կողմերը մոտեցնեն իրենց դիրքորոշումները, բայց չգիտեմ, պետք է հասկանալ, դա ում հաշվին պետք է արվի։ Դեռևս եկեք անկես խոստովանենք, Հայաստանը այս պահին չի ստացել ոչինչ, Հայաստանը ընդամենը դեռևս ոչ առ այս պահ զիջողի դերում է, եւ ավելին շատ են պահանջում Հայաստանից, այլ ավելի զիջումներ են պահանջվում։ Մենք մինչև որտեղ է զիջման փուլը, մենք, ես չգիտեմ, ուղղակի անհնար է ամեն ինչ զիջել, չստանալ ոչինչ, ամեն ինչ Ադրբեջանին, ոչինչ Հայաստանին սկզբունքով գնալ խաղաղության պայմանագրի, դա խաղաղության պայմանագիր չի, դա ստորացման արժանապատվություն է նսեմացնելու, ոտնարելու, Հայաստանի պետականության տակ ական դնելու պայմանագիր է լինել, ինչի մասին խոսքը։ Հաղթողի սինդրոմ է։ Ինչ առումով։ Հաղթելուց հետո խաղաղության պայմանագիր կնքել այնպես, որ հնարավորինս քեզ ձեռնտու պայմաններով դա լինի։ Շատ լավ, դա տրամաբանական, տրամաբանական մոտեցում է, բայց գիտեք ինչ, ռևանշները ծնվում են նաև անարդարությունից, պարտված կողմին մինչև վերջ ստորացնելուց, պարտված ժողովրդի ազգային նկարագրի վրա թքելուց։ Պետք է մենք հասկանանք, որ եթե, տեսեք ինչ եմ ասում, եթե Աստված մի արած է Հայաստանին պարտադրվի խաղաղության պայմանագիր, կամ Հայաստանի խաղաղության պայմանագիր կնքելու գործընթացը իրականացվի Հայաստանի ճակատին կամ քունքին ատրճանակ կամ ինքնաձիգ պահելու ֆոնի վրա, ես հավաստիացնում եմ, այդ խաղաղության պայմանագիրը կրոշի արժեք չի ունենա, կգա մի իշխանություն կամ կգա մի սերունդ, որ չի համակերպի այդ որոշման հետ, արդար որոշումը պետք է հասնել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում, արդար խաղաղության պայմանագիրը պետք է ընկել, որ տևական հաշտեսման բարդ գործընթաց անցնի, որովհետև որքան ես հասկանում եմ, Հայաստանն ու Ադրբեջանը առաջին անգամ են նման որպես պետություն այդպիսի ճանապարհ անցնում,
մենք խորհրդային ժամանակաշրջանը հաշվի չենք նկատի չենք ունենում դրանից, նախորդող ժամանակահատվածում Ադրբեջան չի եղել, պետք է հասկանանք, որ մենք իրավապայմանագրային հարաբերության մեջ ենք մտնում, որը կարող է տևական լինել, բայց եթե անարդար որոշում լինի, պարտադրանք լինի Հայաստանին, այդ խաղաղության պայմանագիրը երկար կյանք չի ունենալու։ Նախ ավելին, եթե Ադրբեջանը տեսա, որ Հայաստանը թուլանում է, ինքը առաջին իսկ պայս խախտելու այդ պայմանագիրը, փորձելու է պատմական Ադրբեջան, արևմտյան Ադրբեջան զառանցանքը իրականացնել, որովհետև արդյոք դուք ինչ չեք կարող համոզել, որ Ադրբեջանը իր ռազմավարական որևէ նպատակից նահանջ է արձանագրել, ասել է լավ, այս խնդիրը էլ չեմ լուծում։ Այլ բան է, թե պարբերաբար հռետորաբանությունը ինչպես է ձևակերպում։ Եվ Ադրբեջանը, եւ Թուրքիայի ռազմավարական ծրագրերում ոչինչ չի փոխվել։ Մենք պետք է հասկանանք, ինչպես կարգավորել մեր հարաբերությունները այդ պետությունների հետ, ինչպես կարգավորել մեր հարաբերությունները աշխարհական այլ պետությունների հետ։ Սա շատ լրջագույն, ամենամեծագույն խնդիրն է։ Եվ եթե նույնիսկ Ադրբեջանը այսօր որոշակիորեն իմիջ ձևավորելու համար հետ քայլ է անում եւ հայտարարում է, որ իրենք Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ խոսքը Զանգեզուրի միջանցքի մասին է խոսքը, այսպես կոչված, որ Հայաստանի իրավազորությունը չեն վիճարկում, բայց մյուս լեզվով էլ խոսում են Ջերմուկի մասին, Երևանի մասին, այսինքն նրանք անընդհատ պահում են այդ զենքը մեր գլխին։ Հիմա մենք պետք է հասկանանք, Ադրբեջանի զսպելու միակ միջոցը ուժեղ պետություն ունենալն է, ուժեղ հայկական պետություն ստեղծելն է։ Ադրբեջանի զսպելու եւ նրա հնարավոր ռազմական արկածախնդրությունը զսպելու համար անհրաժեշտ է վերականգնել խախտված ռազմական հավասարակշռությունը։ Միայն այդ պայմաններում Ադրբեջանը չի համարձակվի հարցակվել կամ իր պայմանները թելադրել։ Մենք ունեցել ենք այդ հնարավորությունը, մենք տեսել ենք, մենք ինքներս ենք 20 տարի թույլ տվել, որ Ադրբեջանը ծնկած, ստորացված, պարտված վիճակից ոտքի կանգնի։ Մենք ինքներս ենք թույլ տվել, որ Ադրբեջանը վերազինի իր բանակը։ Եվ այսօր Ադրբեջանին հաջողվում է նաև այս կամ այն կերպ ազդել Հայաստանի ներքին եւ արտաքին որոշումների վրա, եւ դրանում Ադրբեջանին բնականաբար օգնում է Ռուսաստանը։ Այո, Ադրբեջանը հայաստանյան ներքաղաքական օրակարգ է թելադրում։ Ադրբեջանը որոշել է, որ մենք Արարատի մարզում երասքում պետք է գործունենանք։ Երասքի դեպքը Սոտքի հանքավայրի երի տարբեր բաների մասին կարող ենք խոսել, սա վիրավորական չէ, սա նվաստացուցի չէ։ Հետևաբար մենք պետք է կարողանանք մեր հայկական ներուժը կենտրոնացնենք, մենք իսկապես մեր ենթակառուցվածքները հզորացնելու, ճիշտ հարաբերություններ կառուցելու, ուժեղ արդյունաբերություն ստեղծ, մրցունակ արդյունաբերություն ստեղծելու եւ մեր քաղաքական համակարգը առողջացնելու, մեր ամբողջ ինդուստրիան վերականգնելու միջոցով ստեղծել մրցունակ պետություն։ Եթե մենք չստեղծենք այդ մրցունակ պետությունը, մենք սպառող հասարակությունից չդարձանք արտադրող հասարակություն, եթե մենք ի վիճակի չեղանք կարողանալ ապահովել մեր անվտանգությունը, ես հավաստիացնում եմ, ուժերի հաշվեկշիռը մեր օգտին չի լինելու, որովհետև եկեք անկեղծ արձանագրենք, ռեգիոնում եւ աշխարհում է այսօր ձևավորվել ուժերի նոր հաշվեկշիռ։ Այսօր այնպիսի խաղացողներ են ի հայտ եկել կամ այնպիսի խաղացողների դերակատարությունն են նվազել, որ Հայաստանը խաղացողների շատերը ընդամենը մի քանի տարի առաջ միմյանց հետ կոնֆլիկտ կամ խնդիր չունեին, բայց այսօր հիմա ունեն, այսինքն ուժերի նոր հաշվեկշիռը ձևավորվել ամբողջ աշխարհում, եւ մենք պարտավոր ենք ճիշտ մեսիջներ ստանալ եւ ուղարկել, մեր պատկերացումները ճիշտ կառուցել բոլորի հետ, սկսած մեր բարեկամ երկրներից, վերջացած մեր թշնամի երկրներից։ Սրա մասն է խոսքը։ Պարոն Նորեկյան, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հետաքրքիր զրույցի համար, միշտ հաճելի է։ Հարգանքներս, փոխադարձ Արթուր ջան։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի Արթար Հայաստան կուսակցության նախագահ, փաստաբան Նորայր Նորեկյանի հետ։